27 հայրաքելական եկեղեցին տոնում է երիտասարդների եւ սիրահարների ամենասիրելի տոնը՝ Սուրբ Սարգիսը։ Սիրո եւ երիտասարդների բարեխոսի տոնը շատ սպասված է հատկապես չամուսնացած երիտասարդների շրջանում, քանի որ ժողովրդական ավանդույթի, եթե տոնին նախորդող գիշերը նրանք ուտեն աղի բլիթ, ապա երազին կտեսնեն իրենց ապակա ամուսնուն կամ կնոջը։ Հայ խոհարարական ավանդույթների զարգացման եւ պահպանման հասարակական կազմակերպության նախագահ Սետրակ Մամուլյանը փաստում է, որ սխալ է ընդունված այն կարծիքը, թե աղի բլիթը պետք է պատրաստի այրի կինը։ Աղի բլիթ պատրաստել եւ երիտասարդներին բաժանել նշանակում է երջանկության, ապրած սիրո տարոսը փոխանցել, եւ այդ լուրջ պատասխանատու գործը պետք է իրականացնի ամուսնացած երջանիկ կինը։ Իսկ եթե ձեր շրջապատում չկան ամուսնացած կանայք, ապա այդ գեղեցիկ պարտականությունը կարող է իրականացնել սիրահարված աղջիկը։ Աղի բլիթի պատրաստման եւ Սուրբ Սարգսի տոնին պատրաստվող այլ տեսական կերակրատեսակների դրանց խորհրդի գաղտնիքը բացահայտում է Հայաստանի Հանրապետության թիվ 1 խոհարար Սետրակ Մամուլյանը նախ ընդգծելով. Ինչպես բոլոր մեր տոները, լինեն դրանք եկեղեցական թե ժողովրդական, այնպես էլ Սուրբ Սարգսի տոնը, այո, ունի սննդի համակարգ, տեսական կերակրատեսակներ։ Սուրբ Սարգսի տոնը այդքան առատ չի այդ կերակրատեսակներով, բայց հայտնի է աղի բլիթի ավանդույթը։ Աղի բլիթը հացի խմոր է պատրաստվում, ալյուր, գոլջուր և աղ։ Աղը մի քիչ ավելի է լինում, սովորաբար եթե մենք ամեն 500 գրամ ալյուրին ավելացնում ենք 4 գրամ աղ, այս դեպքում կրկնակի է ավելացվում։ Կրկնակի ավելացվում, խմորը հուցվում է մի քիչ մի կես ժամ հանգստանալուց հետո, նոր 200 աստիճան տակ թխվում է։ Եվ այստեղ նույնպես, այնպես ինչպես ընդհանրապես հացաթխման մեր ավանդույթների ժամանակ, այս դեպքում նույնպես չի խախտվում հաց, ընդհանրապես պիտի թխի երջանիկ կինը, հաջողակ կինը, տան մեծը։ Այսինքն հաջողակ, ինչ ասել է հաջողակ, ինչ ասել է երջանիկ, մենք արդեն համարյա պատկերացնում ենք երջանիկ ամուսնություն, երջանիկ ընտանիք եւ այլն։ Ընդհանրապես լավաշի թխման այդ արարողակարգի մեջ ոչ միայն թխողը, այլ նաեւ հունցողը, այլ նաեւ գրտնակողը եւ այլն, այդտեղ դասակարգված է եւ անպայման պիտի լինեն բոլորը հաջողակ։ Բայց այս տոնին նաեւ օգտագործում է փոխինդը։ Այո։ Փոխինդը իմիջիալոց կան թուր կարծիքներ փոխինդի պատրաստման, մեկ-մեկ նշում է որպես բոված ալյուր, այնինչ իրականում դա բոված ալյուր չի, դա բոված ցորենից պատրաստված ալյուր է, բացարձակապես իրար նման չեն դրանք, այսինքն ալյուրը բովել և ցորենը բովել ու նոր աղալ, դրանք տարբեր երևույթներ են։ Բոված ցորենը աղում են, հիմնականում ձեռքով էին աղում, երկանքով, և հատուկ մաղերի միջոցով ստանում էին 3 մեծության, մանր, միջին և խոշոր, որոնցից տարբեր կերակուրներ են պատրաստում։ Սուրբ Սարգիսը հենց փոխինդի հենց տոն է նաև, որովհետև տանշեմին հենց այդ փոխինդի, մանր տեսակը փոխինդի, տանշեմին հատուկ սկուտեղի մեջ դնում էին, ակնկալելով, որ Սուրբ Սարգիսը կայցելի և նշանը կթողնի, ձիու նշանը, այդ պայտի նշանը կթողնի փոխինդի վրա։ Բայց այդ փոխինդից հետո հետագայում պատրաստում են, մանրից պատրաստում են կոլոնդրակ, քաղցրավենիք, դա այդ փոխինդին ավելացնում են մեղր կամ դոշաբ կամ ընդհանրապես մուրաբայի հյութ, և ֆտրորելով տատիկ էսպես ֆտրորում, և իր ձեռքի նույնիսկ մատերի տեղերն է երևում, ես հիշում եմ նույնիսկ այդ, երբ տատիկս պատրաստում էր, և սա շատ լուրջ քաղցրավենիք էր համարվում գյուղական վայրերում հատկապես, և փոխինդի յուրատուկ համը և այդ քաղցրի համը շատ ներդաշնակ այդպես քաղցրավենիք էր ստացվում։ Իսկ խոշորից պատրաստում էին խաշիլներ, տարբեր տեսակի խաշիլներ, սոխարածով, կաթով, չորաթանով, միայն կարաքով և այլն, պսկաթանով և այլն, և շատ տարբերակներ կան։ Միջին այն խոշորության փոխինդից
պատրաստում էին հալվաներ, հալվայի տարատեսակներ կան, ոչ միայն այլուրով, այլ նաև փոխինդի այդ միջին տարատեսակ, միջին չափի փոխինդով, իհարկե հալվաներն էլ տարբեր են լինում, լինում է, որ ռաժանի վրա էր, ռեժան, որ ասում ենք, կատնասերի, այսինքն լինում էր, որ հենց տանական յուղով էին պատրաստում, լինում էր կարաքով էին պատրաստում, դրա մեջ նույնպես տարատեսակ չրեր, ընկուզեղեն եւ այլն։ Եվ այլն։ Այս տոնը հենց ամբողջությամբ եւ իհարկե նաեւ տրանդեզը համարյա ամբողջությամբ հացահատիկից պատրաստված այդ կերակրատեսակներից է, տեսական կերակուրներն են դրանք գերիշխում։ Եվ պարոն Մամուլյան, ամփոփելով մեր զրույցը, քանի որ դուք ինքներդ ձեր մեջ ազգայինը կրող մարդ եք, կուզենամ մեր երիտասարդներին սիրահարված դեռ նոր ընտանիք կազմելու այդպես շեմին կանգնած երիտասարդներին ձեր խորհուրդը ինչպես լինել երջանիկ եւ ունենալ այն ավանդական ընտանիքը, որը մենք ժառանգել ենք մեր պապերից, մեր նախնիներից։ Ինչպես պահպանել, հաշվի առնելով, որ այսօր այդ ավանդույթները պահպանելու համար թերևս կան լուրջ, այսպես խոչընդոտող գործոններ, ինչպես այդ գործոնները շրջանցել եւ հայեցին պահել, պահպանել հայեցին։ Իրականը նախ ասեմ, որ այդ գործոնները մենք ինքներս ենք ստեղծում։ Գործոնները մենք, եթե մենք չուզենք, այդ գործոնը չի լինի։ Ես ուզում եմ նախ շնորհավորել բոլոր սիրահարներին։ Գիտեք, սիրելը արդեն երջանկություն է։ Եվ ուզում եմ, որ բոլոր սիրահարները հասնեն իրենց նպատակին։ Ընդհանրապես, ընտանիք կազմելը երջանկության մի մասն է, երեխաներ ունենալը մի մասն է, թոռներ ունենալը մի մասն է, լավ ընտանիք կազմելը մի մեծ երջանկություն է։ Տեսեք, նույնիսկ ավանդույթի մասին, երբ որ խոսում ենք, ավանդական ընտանիքների մասին խոսում ենք, ես միգուցե մի քիչ կատեգորիկ հնչի, միգուցե մի քիչ խիստ հնչի, բայց այն ընտանիքները, որտեղ չկան տատիկ պապիկներ, ես լիարժեք այդպես երջանկիկ ընտանիք չեմ համարում։ Եվ երեխան, եթե տատիկ, պապիկ չի տեսնում, առավել եւս, նա լիարժեք այդպես երջանկությունը վայելած մանկություն դժվար թե ունենա։ Ես ուզում եմ, որ մեր սիրահարները, մեր երիտասարդները ամուսնանալուց հետո կարողանան փոխհարաբերվել միմյանց հետ սիրո առանցքը ի նկատի ունենալով եւ գերագույն նպատակը ունենալով միասնական ընտանիք պահելը, բոլոր երկրորդական հարցերը կարողանան անտեսել եւ լուծել փոխադարձ հարգանքի հիմքի վրա։ Գիտեք, ցավոք սրտի այդ ամուսնալուծությունները, երբ որ լեզես ունեմ, որ տոկոսը բարձրանում է կամ շատ է, ցավ եմ ապրում։ Ընդամենը հարկավոր է երկու եսից մասնաբաժին հանել մենքի համար։ Իսկ երբ որ դու քո եսից մասնաբաժին ես հանում մենքի համար, դու անպայման ինչ որ մի բան պիտի զիջես, ինչ որ մի բան պիտի դնես մենքի սեղանին։ Եթե այս հասկացողությունը կարողանանք իրականացնել, բոլոր ընտանիքները կլինեն ամուր, եւ ավանդական ընտանիքները պիտի ոչ միայն ամուր լինեն, այլ նաեւ բազմազավակ լինեն։ Շատ երեխաներ, դա մեր ուժեղանալու ամենահիմնական գործոնն է, որը միայն մեզանից է կախված։ Հավատացեք, ես 90-ական թվականներին դժվար տարիներին եմ 5 երեխա ունեցել, եւ դժվարությունները, գիտեք, առերևույթ երևում են, ինչ որ վախեցնում են, բայց իրականում, երբ որ դու ընտանիքը երջանիկ, երբ որ կա տատիկը, պապիկը, երբ որ կան, այո, ուժ են տալիս, եւ այդ երեխաները մեծանում են, երջանկության մեջ են մեծանում։ Ամենալուրջ երջանկությունը հենց այդ ժպիտով եւ բարի դրացիական հարաբերություններով, երբ որ երեխան աչքը բացում է եւ իր ընտանիքում տեսնում է փոխադարձ հարգանքի վրա հիմնված հարաբերություններ ծնողների։ Հավատացեք, ամենալավ դասերագությունը անձնական օրինակն է երեխաների, միշտ հիշեք։ Այնուամենայնիվ, մաղթում եմ բոլոր սիրահարներին տոնի արդիվ, որ գուրգուրեն այդ սերը, պահեն այդ սերը։ Գիտեք, շատ դժվար է սիրելը եւ շատ հեշտ է կորցնելը։ Շատ հեշտ, պահեք սերը, սերը պահեք, շատ լավ է, առանց սիրո ոչինչ հնարավոր չի անել, ոչինչի հասնել հնարավոր չի։
Շնորհակալ եմ, պարոն Մամուլյան, այսքան սիրառատ, այսքան հայեցի զրույցի համար, շնորհակալ եմ նաև ձեր հագեցած գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Շնորհակալ եմ, մեծ ուրախությամբ, մեծ ուրախությամբ։